Հետաքրքիր, որ միանգամից ոգևորության ալին գործածավ ու գնան արտահայտ ընտրությունների։ Հանրությունը ժողովրդը պատրաստ է արտահայտ ընտրությունների և ինչ կարող ենք, ինչի արդյունք կարող ենք կանգնել, Եկեք ձեր հարցերի բաժանում այսպես մի քանի հատվածի, որոնք իրար իհարկե լրացնում են, բայց առանձին պատասխանի կարիք ունեն։ Իրոք ավարտվեցին քաղաքապետի այս ընտրությունները, եկեք անգերծ ասենք, որ դրանք այնքան էլ քաղաքապետի ընտրություններ չէին, բոլորը փաստում են, որ դրանք արտահերթ խորհրդարանական ընտրությունների նախերի կանգն էին։ Բացի դրանից ես կարծում եմ, սա ավելի շուտ հեղափոխության վստահության հանրակրվա էր։ Եվ այս մարտավարությունը ձեռնարկեց Նիկոլ Փաշինյանը, կարծում եմ դա իր թիմին իսկապես խիստ անհրաժեշտ էր, վերստին այսպես գործողության որոշ ժամանակաշրջանից հետո պարզ է, թե հասարակության մեջ հեղափոխական գաղափարները այսպես ինչպիսի ընկալում ունեն և ինչ ընդրազանգված է վրա իրենք կարող են հույս դնել։ Շատ հնչեցին մտքեր չէ, որ ցածրեր այսպես մասնակցության տոկոսը, բայց ես կանխավ ուզում եմ մի փաստ արձանագրել, որ իմ համոզմամբ այդ թիվը ընտրողների Երևանում մի փոքր ուրջացված էր, որովհետև մենք հաստատապես այդքան բնակի չունենք, և երկրորդը իմ կարծիքով դա իհարկե օրենքի խնդիր է, բայց քաղաքացիություն չունեցող մարդիկ չպետք է մասնակցեն Երևանի քաղաքապետի ընտրությանը, թեկուզ նրանք այստեղ ինչ-որ կեցության իրավունք ունեն։ Դա քանակի առումով, քանակը եկավ կողմնորոշված, այսպես ասենք, ընտրողը։ Կողմնորոշված ընտրողը հեղափոխական մոբիլիզացիայի ընթացքում կատարեց իր ընտրությունը, և մենք գրանցեցինք եւս մի նվաճում, կարծում եմ, որ արժե հաստատապես նշել, կարելի ասել, վերադարձանք Գերման կետին, 91 թվականին կայացան ազատ ընտրություններ, տեսեք, ընտրությունների օրը և ընդհանրապես վարչական ռեսուրսը չկիրառվեց, ընտրակաշառքը ես կարծում եմ 1-2 այդպիսի դեպքեր եղան, բայց ընդհանրապես չի գործել այս պարագայում, բոլոր քաղաքական ուժերը հասկանում են, որ խաղի կանոնները փոխվել են և պետք է գործել նոր իրավիճակում, այսինքն կատարված ընտրությունները ազատ էին և արդար էին, դա իսկապես շատ այսպես ոգևորող է և կարող է հույս ներշնչել հետագա ժողովրդավարական զարգացումների համար։ Բայց հիմա ինչ վերաբերում է բուն ընտրության ընթացքին, ինչպես ասի խիստ քաղաքականացված էր և երևի հերոսի ընտրություն էր։ Մենք բավական զգայական ազգ ենք, գիտեք, հերոսներ ենք ստեղծում և քանի որ շատ զգվեց Քոչարյան Սերժ Սարգսյան իշխանությունը, դրա դեմ պայքարողը կարծես նույնացվեց վիշապի դեմ պայքարողին և Նիկոլ Փաշինյանը հասարակության որոշակի զանգվածի մեջ իսկապես ոչ թե քաղաքական գործի չէ, այլ հերոս է։ Եվ դրա համար դրա առաջարկած ցանկացած թեկնածու լիներ դամարությանը, լիներ թե ուրիշ մի անձնավորություն, միևնույն է հավաքել էր այդ ձայները, որովհետև այդ ձայները հստակ Փաշինյանի, այսինքն վիշապին դապալած հերոսի ձայներն էին։ Եվ մի հանգամանք էլ այսպես առանձնացնեմ, որ աշխատեց Փաշինյանի օգտին, դա Ռոբերտ Քոչարյանի գործոնն էր։ Ռոբերտ Քոչարյանը փորձելով վերադառնալ այսպես կամ հայտարարելով, որ ինքը արդեն վերադառնում է, վերադարձել է քաղաքականություն, օգնեց Փաշինյանին համախմբելու այն մարդկանց, որոնք այնքան էլ համաձայն չեն Փաշինյանի վարած և կադրային և ընդհանրապես քաղաքական ուղեկցի հետ, բայց խիստ անհանգստանում են և մեծ մտավախություններ ունեն Ռոբերտ Քոչարյանի վերադարձից։ Ես կարծում եմ, նրան այսպես բերելը մարտի 1-ով և մեղադրանքների ներկայացումը, որոնք իրավական պատշաճ ձևակերպում չստացան, որի պատճառով վերստին մեզ փորձեցին համոզել, որ Ռոբերտ Քոչարյանը ինչունի սահմանադրության անձեռ մխելի է և ուղղակի այսպես իրավականորեն ձևավորված մեղքի բաժին չունի մարտի 1-ում, աշխատեց այս պարագայում միանշանակ Նիկոլ Փաշինյանի օգտին, որովհետև այդ մարդկանց զանգվածը կարող եմ ասել բավականին մեծ է, այսինքն քննադատական վերաբերմունք ունեցողներին հեղափոխության հետագա գործնեության հանդեպ, բայց միևնույն ժամանակ այն մարդկանց, որոնք խիստ վախենում են հեղափոխության վերադարձից, որովհետև դիտենք, որ դա իսկապես մեր պետությունը կարող է մի քանի տասնակ միակ ետ շպրտել դեպի անդունդը և այսպես ճահճային զարգացումը, հազիվ ենք այնտեղից դուրս եկել։ Իսկ հիմա ինչ վերաբերում է արտահերթին, ես իհարկե գտնում եմ, որ արտահերթի իրոք պետք է տեղի ունենա, եթե մենք ուզում ենք հեղափոխությունը ավարտել, բայց արտահերթի հարցում էլ երևի գերշտաբողականությամբ շահագրգռված միակ ուժը քաղաքացիական պայմանագիրն է, որը վերստին այսպես հույս ունի այդ հեղափոխական մոբիլիզացիայի կամ խանդավառության մավիքի վրա անցկացնելը, բայց դա ինչով է վտանգավոր, տեսեք, այս ընդունությունները նախ կուսակցությունների համար փորձակալ էին և մենք հասկացանք, որ ակցիոնների
այսպես զգալի մասը ապացուցեց, որ ինքը շատ մեծ հնարավորություններ ունի գրանցվելու այսպես քաղաքական կուսակցությունների պատմության թանգարանում և ակտիվ ասպարեզից դուրս գալու։ Մենք տեսանք և հայ հեղափոխական դաշնակցության այսպես արդյունքները և շարանգության արդյունքները, որոնք օբյեկտիվ էին, փառքասով բոլոր կուսակցությունները շնորհավորեցին Նիկոլ Փաշինյանին և փաստորեն ստացան իրենց իրական քվեները։ Մասամբ ինչ որ առումով գիտեք, այսպես ասենք, ընտրակնությունը կարողացավ անցնել ԲՀԿ-ն, որը գուցե թե առաջին անգամ Քարոզ Արշավով, որի սկիզբը ես կասեի շատ գրագետ էր ձևավորված և մասաների հետ ակտիվ շփումով էր գնում, և առանց որոշակի ռեսուրսների կիրառման հավաքեց իր այդ շուրջ 6% ցայները։ Այսպիսի իրավիճակում գիտեք հեղափոխական այդ զարգացումների և հակակարողջության, ես կարծում եմ դա ԲՀԿ-ի համար որոշակի հաջողություն էր, բայց ակնհայտ է, որ նրանք ունեն ռեստարտի անհրաժեշտություն։ Ընդհանրապես հիմա հայոց քաղաքական դաշտը ռեստարտի անհրաժեշտություն ունի, իսկ այդ ռեստարտի համար ժամանակ է պետք։ Հին ուժերը կարծես զրկվել են վստահությունից, իսկ նոր ուժերը չեն երևում։ Ես կարծում եմ այն մի քանի նոր կուսակցությունների անունները, որ հայտնվել էին այս քաղաքապետի ընտրություններում, դրանք լուրջ հայտ չեն, այլ պարզապես փորձագնդակներ էին, բայց հիմա Հայաստանում, եթե մենք ուզում ենք գնալ ժողովրդավարական զարգացումների գծով, պետք է սկսվի կուսակցաշինության, իսկապես ազգային գաղափարական արժեքների կուսակցաշինության գաղափարը, ոչ թե հեղափոխության հիման վրա, այլ իրական արժեքների։ Եթե մենք դա իրականացնենք, ապա այդ հիմքի վրա արտահայտ ընտրությունները, որոնք իմ համոզմամբ մյուս տարվա գարնանից այսպես առավել արդյունավետ չեն կարող անցնել, մնացածը կլինեն մարտավարական այսպես տեղաշարժեր, որոնք կարող են շատ գաղափարական արժեքներ վտանգել։ Բայց գրոսիքի շտապում են, ուզում են չէ։ Ես հասկանում եմ, հեղափոխական տրամադրությունն է և հաղթանակը, համենայն դեպս այդ 40% ցայների քաղաքացիական պայմանագրին ոգևորում են Նիկոլ Փաշինյանին։ Բայց կան նաև իրական եղանակներ, գիտեք, հիմա քննարկվում է հանրաքվեի միջոցով, չէ՞, խորհրդարանը տապալել այսպես, ու տապալել են չէ՞, շատ հեղափոխական բառապաշարով, այսու անձնեմաբերով այլ իրավական բառապաշարի խորհրդարանը ցրելու մեխանիզմները, գիտեք, դրանք հստակ չեն։ Հայտարարվում է խորհրդատվությունների շրջան քաղաքական, ԲՀԿ-ն ասաց, որ իրենք սկզբունքորեն դեմ չեն, բայց պետք է քննարկել, բոլորը ձեռն պահ են մնում, ինչու, որովհետև ես կարծում եմ, ոչ ոք պատրաստ չէ այդ ընտրությունների։ Իրականում քաղաքացիական պայմանագիրը ևս պատրաստ չէ, Նիկոլ Փաշինյանին էլ ժամանակ է պետք այս ալիքը, ոչ թե ալիք դարձնելու, այլ հետևողական այո գետի հուն դարձնելու, որովհետև գիտեք, ծովի ալիքները բարձրանում են, հետո դրանք մարում են, իսկ հզոր գետը մարում։ Ամենակարևոր այս փուլում, իբրև այլ ընտրանք, նոր ուզև անհրաժեշտություն կա, թե ռեստարտ։ Միանշանակ, ես կարծում եմ, այդ ռեստա, այ պարզապես, եթե մենք չափազանց արագ կատարենք այդ դիտակցիոնալնի Նիկոլ Փաշինյանը, եթե ժամանակ տակ ձևավորվում, հետևաբար ժամանակ։ Իմ համոզմամբ Նիկոլ Փաշինյանի շահերից է ելնում, նոր քաղաքական ուժի ձևավ, գիտեք ինչու, որովհետև առանց ինստիտուցիոնալ ընդդիմության և առանց ինստիտուցիոնալ գաղափարական իշխանություն լինելու անհնար է երկար ժամանակ մնալ։ Այս ամիսների խնդիրը, դրանք ժամանակավոր կատեգորիաներ են, ես կարծում եմ Փաշինյանը ևս մտածում է այսպես մեծ ժամանակաշրջաններով, ոչ թե կես տարվա, մեկ տարվա և այլնի, այսինքն դա ուղղակի բխում է իր շահերից, հրկել նաև իր կուսակցությունը, որովհետև հիմա գիտեք, շատերը խանդավառ ինչպես ժամանակին վազում էին հայոց համազգային շարժում, վազում էին հանրապետական կուսակցություն, իսկ ավելի վաղ Կոմկուս, շատերը գնում են ԿՊ տարբեր ակնկալիքներով, այսինքն ժամանակ է պետք այս ամենը հստակեցնելու համար։